просьбе медработников Киевской городской Киеви քաղաքային հիվանդանոցում բուժաշխատողների խնդրանքով Գագիկ Սարգսի Ավաքյանը հանդիպում ունեցավ հիվանդների հետ։ Նա անվերապահորեն եւ առանց գաղտնիքների տվեց մի շարք տեղատոմսեր եւ իր հրաշագործ դեղամիջոցները։ И личные способности академика Авакяна помогли многим людям избавиться от тяжелых болезней. Ես ցանկանում եմ շնորհակալություն հայտնել ձեզ, որ ճակատագիրը մեզ բերեց ձեզ մոտ։ Հանդիպեցինք եւ առաջին հանդիպումից հետո երեկոյան աղջիկը սկսեց արտագրել ձեր գիրքը եւ ինձ ասաց, որ ցանկանում է ձեզ հետ հեռախոսով խոսել։ Ես հուսով եմ, որ մեր կապը չի խզվի եւ դուք մեզ նոր երջանիկ օրեր կպարգևեք։ Դա 100% իսիլինա։